Քիչ է ասել, որ եզակի է նրա դերը 60-ական, 70-ական թվականների Երևանի դիմագծի ձևավորման գործում։ Որպես Երևանի քաղաքագլուխ, նա ամեն օր աշխատում էր հարմոնային քաղաքի, որով հպարտանում և որն այնքան կարոտում է ավագ սերունդը, և աշխատում էր անգամ ուշ գիշերներին, իսկ լուսաբացին էլ հաճախ պտտվում էր Երևանում, սկսած արվարձաններից մինչև կենտրոնական փողոցները, որպեսզի սեփական աչքով տեսնի քաղաքի խնդիրները։ Նրա նախաձեռնությունները համարձակ էին թվում, երբեմն անիրագործելի, բայց միշտ գտնում էր ելքեր և կարողանում էր ոգեշնչել մյուսներին և միավորել իր գաղափարների շուրջ։ Քաղաքը իր գեղեցկությամբ կծկվի նաև օդում, սիլուետների դիմախաղով, գիշեր թերեք, չափի, գույնի և իր գեղեցկության իմաստով, որը սկզբնական կլինի մեծ քաղաքի կերպարը։ Գրիգոր Ասարյանի կերպարի ամբողջականացման բացահայտման համար շատ կարևոր է իմանալ նրա ֆենոմենալ բացառիկ առանձնահատկություններից մեկի մասին, որը շատ քչերին է տրված և հավանաբար Հասարյանը հենց դրանով էլ մնաց մարդկանց հիշողության մեջ, սիրվեց երևանցիների ու հայաստանցիների կողմից։ Դա քաղաքի ոգին ընկալելու, աուրան ընկալելու մեծագույն կարողություններ և այն բանի գիտակցումը, որ ոչ թե պիտի մարդիկ ծառայեն քաղաքին, այլ քաղաքը պիտի ծառայի մարդկանց։ Եվ հենց այս սկզբունքով էլ նա առաջնորդեց իր ամբողջ կյանքում, և դրա մասին են վկայում են բոլոր պատմությունները, հիշողությունները, որ պահպանվել են Հասարյանի մասին, և նույնիսկ են բոլոր շրջանառվող լեգենդներն ու առասպելները, որոնք հետագայում հորինվեցին կամ չհորինվեցին, իրենց հիմքում անպայման ունենալով փաստական ապացույցներ իրականության հետ կապող աղերսներով։ Հասարյանի հետ աշխատելը դա ես համարում եմ, ոնց ասեմ, և դասընթացներ, և աշխատանքային փորձ, և մասնակցություն, և նվիրվածություն ես դու ձեռք բերում քո քաղաքի, սեր ես ձեռք բերում քո քաղաքի երբանի։ Եվ պատահական չի, որ մինչև 80-ական թվականների կեսը, որը հիմք դրվեց փաստորեն 60-ական թվականների սկզբի, Երևանը ձևավորվեց սովետական միության լավագույն մայրաքաղաքներից մեկը։ Այստեղ մեծ քանակությամբ մարդիկ էին գալի տեսնելու ինչ բան է քաղաքային մշակույթը։ Մանավանդ ճարտարապետության ասպարեզում ես ասեմ, որ այդ տարիներին միշտ սովետական միություն մասը կասվում ճարտարապետական ճարտարապետների միության կողմից մրցույթներ, ստուգատեսներ։ Եվ Հայաստանը միշտ մեծ պարգևներով էր հաղթակցուց գալիս այդ մրցույթներում։ Դա արդեն խոսում էր շատ բանի մասին, որ այստեղ կան լուրջ մասնագետներ, և այդ մասնագետները առաջատարներից մեկն էին սովետական միության ճարտարապետության զարգացման բանը։ Մի խոսքով, Հասարյանը շատ յուրահատուկ անձնավորություն էր, շատ յուրահատուկ։ Նվիրված իրեն գործին, իրեն աշխատանքին, հայրենիքին, արվեստին, և շատ մեծ երազանքների մեջ ապրող, ոչ թե տարապող, այլ ապրող։ Եվ նա երազանքներն այնպիսին էին, ինքը այնպես էր պատկերացնում, կարծես թե բոլոր իրականություն լիներ։ Եվ նրա կողքի շրջապատը, ներթափանցելով այդ աշխարհը, իրենք էլ էին հավատում և կարծես թե իրենք էլ էին դա իրականություն տեսնում։ Գրիգոր Հասարյանը ծնվել է 1919 թվականին Սիսիան քաղաքին մերձակա Ախլատյան, այժմ Աշոտ Ավան կոչվող գյուղում։ 2 տարեկան Գրիգորին որդեգրում է մոր եղբայրը, նշանավոր գիտնական Մորուս Հասարյանը, որը զբաղվում է նրա խնամքով ու դաստիարակությամբ։ Որոշակի դերակատարում է ունեցել նրա կյանքում դաստիարակության, նաև կրթության գործում Մորուս Հասարյանը, այսինքն նրա հարազատ քեռին, որը մեծ դերակատարում է ունեցել իսկապես, նա նշանավոր պատմաբան էր, բանասեր, գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, և դասախոսում էր և Երևանի Պետական Համալսարանում, և Մանկավարժական Ինստիտուտում, միաժամանակ եղել է պատմության թանգարանի տնօրեն, բարձր պաշտոններ է զբաղեցրել,
եւ մեծ հեղինակություններ վայելում իբրև լավագույն դասախոս, մտավորական, բոլոր մտավորականների եւ գիտնականների շրջանում։ Գրիգորը միջնակարգ կրթություն է ստանում Երևանի Միասնիկյանի անվան դպրոցում, ապա ուսումը շարունակում լեռնամետալուրգիական տեխնիկումում։ Իսկ արդեն 1937 թվականին նա ընդունվում է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի ավտոճանապարհային ֆակուլտետ։ Ուսումն ավարտելուց հետո Հացրաթյանն անմիջապես անցնում է մասնագիտական աշխատանքի, աստիճանաբար ստանձնելով ավելի պատասխանատու պաշտոններ։ Նախ աշխատում է Հայաստանի խճուղային ճանապարհների վարչությունում որպես ճարտարագետ ճանապարհաշինարար։ Հետագա 5 տարում իր գործունեությունը շարունակում է Հանրապետության ջրային տնտեսության վարչությունում։ Շուտով, արդեն բավականին փորձ ձեռք բերելուց հետո, Հասրատյանը ստանձնում է Երևանի Լենինյան շրջանի շինարարական գրասենյակի պետի պաշտոնը, այնուհետև ընտրվում է շրջանի շրջխորհրդի նախագահ։ 1956 թվականին Հասրատյանն արդեն Երևանի քաղաքային խորհրդի նախագահի տեղակալն էր։ 2 տարի անց նա դառնում է Երևան նախագիծ ինստիտուտի հիմնադիրներից մեկը և ստանձնում վերջինիս ղեկավարությունը։ Երևան նախագիծը զբաղվում էր Երևանի գլխավոր հատակագծի, բնակելի շենքերի ու հասարակական կառույցների նախագծմամբ։ Այս ինստիտուտի զարգացման շրջաններից մեկը կապված է Հացրաթյանի անվան հետ։ Այստեղ են աշխատել մի շարք հեղինակավոր ճարտարապետներ, այդ թվում և Միքայել Մազմանյանը։ Այստեղ արժե հիշատակել մի ուշագրավ պատմություն, որն անձամբ Հացրաթյանն է ներկայացրել հեռուստահաղորդումներից մեկում։ Դպրոցական տարիներին նա առիթ է ունենում շփվելու Միքայել Մազմանյանի հետ և հետագա տարիներին սիրով ու երախտագիտությամբ է հիշում նրա կերպարը, որն օրինակ էր ծառայում իր համար։ Անցնում են տարիներ, Հասրատյանը ղեկավարում է Երևան նախագիծ ինստիտուտը, և ահա աշխատանքի համար նրան է դիմում մի հասակավոր ճարտարապետ։ Նա ապշում է իմանալով, որ իր առջև կանգնած է հենց Միքայել Մազմանյանը, որի հետ աշխատելն իր համար պատիվ է համարում։ Հասրատյանը նրան չէր ճանաչել, քանի որ ճարտարապետը 1939 թվականին աքսորվել էր և արտաքնապես չափազանց փոխվել։ Գրիգոր Հասրատյանը, որպես ինստիտուտի տնօրեն, այնպես էր գնահատում երիտասարդ ճարտարապետներից, բարձրացնում էր մեր ամբողջ ունակությունները, դուրս էր բերում մեր ունակությունները և մեզ վրա հույս էր դնում, կապում էր ամբողջ ստեղծագործական աշխատանքները մեզ հետ։ Դա շատ զարմանալի մեծ վստահություն էր երիտասարդների նկատմամբ։ Եվ նա Երևան նախագիծ ինստիտուտը անվանում էր ճարտարապետության դարբնոց։ Եվ այդպես ենք մենք մեծացել։ Եվ մեզ լավ էինք զգում, երբ որ ինքը Գրիգոր Հասրատյանը մեզ մոտ էր։ Երբ որ մեր մոտից տարան որպես սկզբում Լեննականի, բնականաբար այսօր Գյումրի քաղաքապետ, մենք շատ տխրեցինք, որովհետև Հասրատյանի հետ աշխատելը դա պատիվ էր, որովհետև իրեն հետ աշխատել դա նշանակում է գիշեր ցերեկ աշխատել, ինքը մեզանից պահանջում էր ավելին, քանս թե պահանջվում էր ընդհանրապես։ Եվ մենք հաճույքով էինք անում այդ բոլոր բաները, ոչ թե վարձատրման հետ էր կապված, այլ ուղղակի մենք նվիրված էինք գործին Գրիգոր Հասրատյանի անմիջական ղեկավարությամբ։ 1960-62 թվականներին Հասրատյանին տրվում է բարդ ու պատասխանատու պարտականություն։ Նա դառնում է Լենինականի քաղ խորհրդի գործկոմի նախագահ և սկսում է անխոնջ աշխատել իր համար նրիվ նոր միջավայրում, չափազանց ինքնատիպ մշակութային դեմք ունեցող այդ քաղաքում։ 1961 թվականին, երբ որ Գրիգորի Հասրատյանին նշանակեցին Լենինական քաղաքի քաղաքապետ, այս քաղաքային սովետի նախագահ, նա դիմել էր Պեչինի նախագահ Աղա Բաբյանին, ցանկություն հայտնելով, որպեսզի որևէ մեկին նա երաշխավորի Լեննական քաղաքում լինելու գլխավոր ճարտարապետ։ Եվ ես ինձ Պեչինի աշխատակցի հետ ուղեկցեցին Լեննական։ Առաջին ծանոթությունս եղել է Լեննականում Հասրատյանի հետ։
Նա շատ ամիջական ընդունեց, ծանոթացանք, կարծես թե բազմաթիվ երկար տարիների մենք ընկերներ ենք աշխատանքային փորձով, չնայած տարիքի տարբերությունը, բայց նա այնպես իրեն դրսևորեց, կարծես թե մենք ընկերներ ենք։ Մեկ ամիս ժանկետով ինձ տվեցին որպես ժամանակավոր ճարտարապետ, մենք ժամկետից հետո եղավ հրաման և ես արդեն սկսեցի իմ աշխատանքային փորձերը։ Եվ դրանով Հասլեցյանը ինձ համար դարձավ և ուսուցիչ, և աշխատանքային ընկեր, և ընկեր իմ ամբողջ կյանքում։ Եվ այդպես սկսվեց մեր ամբողջ գործունեությունը։ Լեննականում շատ ակտիվ գործունեություն սկսվեց քաղաքաշինական իմաստն, ու կարող եմ թվարկել ինչ մեծ աշխատանքներ կատարվեցին։ Վերակառուցվեց անժամանակոչվում էր Մայիսյան ապստամության հրապարակ ամբողջ, դրի վերակառուցվեց շադրվանները։ Լեննականում կար սովորություն, ազգաբնակցություն դուրս էր գալիս երեկոները փողոցներում զբոսնելու, իր արտեսնելու, բարևելու, շփվելու, կարծես թե իմ իտալական ֆիլմերում, որ ցույց են տալիս այն սովորությունները մարդկանց շփումների, շատ հատուկ էր լեննականցիներին։ Առաջին Սովետական Միությունում առաջին հետիոտն փողոցն էր, որ մենք կառուցեցինք, Աբովյան փողոցը լեննականում, որ մարդիկ զբոսնեն առանց տրանսպորտային այդտեղ պարտությունների կենտանին։ Եվ մեզ վերել կապրեց, բացի դրանից այնտեղ սկսվեց արդեն նախագծումը և շինարարության սկիզբ դրեց Արագած փողոցի շինարարությունը։ Բավականին մեծ քանակությամբ շինարարական աշխատանքներ սկսվեցին։ Եվ այսպես սկսեց Գյումրին վերածնունդ ապրել։ Գյումրին առաջին անգամ հիմք դրվեց և շատ կարճ ժամանակ տևեց տրոլեյբուսի կառուցմանը, և գյումրեցիները արդեն սկսեցին օգտվել հասարակական տրանսպորտից։ Մի խոսքով, այսպիսի մեծ վերածնունդ ապրեց Գյումրին այդ տարիներին։ Եվ այս բոլորը կատարվում էր ոչ թե նրա համար, որ Հասարեցյանը իրեն ապագան տեսնում էր Գյումրի սկզբով, որ հետո կար Երևան կամ բան, այլ դա իրեն բնավորությունն էր, իրեն էությունն էր նվիրվել աշխատանքին։ Եվ այդ աշխատանքը ոչ թե աշխատանքային ժամեր էին նշանակում, դա և աշխատանքից հետո երբեմն պատահել է դուրս եկել շրջելու գիշերով, որպեսզի այդ գիշերային անդորը տեսնելով լեննագամ քաղաքում ինչ խնդիրներ են առաջանում, սկսած ինժեներական ենթակառուցվածքներից, վերջացրած բարեկարգման և կապիտալ շինարարության անով։ Այդ տարիներին հիմք դրվեց Գյումրի տրամադրիչ թատրոնի շինարարության աշխատանքը, Արագած փողոց, ինչպես ասեցի, բազմաթիվ բնակելի շենքերի ամբողջ մի համալիր, որ պետք է կառուցվեր դեպի անդառային թաղամասում, կինո թատրոնների կառուցում։ Մի խոսքով, կարծես թե Հասլեցյանը մեկնարկ ստեղծեց վերածննդի Գյումրի աշխարհի վերաբերյալ։ Եվ քաղաքացիները մեծ հարգանքով սկսեցին վերաբերվել, տեսնելով այդ աշխատանքը, և մեծ դժվարությամբ, ես կարող եմ ասել, ազգաբնակությունը բաժանվեց Գրիգոր Հասլեցյանից։ 1962 թվականին Գրիգոր Հասլեցյանը դառնում է Երևանի քաղաքորդի գործկոմի նախագահ, այսօրվա տերմիրաբանությամբ ասած քաղաքապետ, և պաշտոնավարում շուրջ 13 տարի, մինչև 1975 թվականը։ Սրանք Հասարատյանի գործունեության ամենաարդյունավետ տարիներն են, որոնք միևնույն ժամանակ չափազանց կարևոր էին մայրաքաղաքի պատմության համար։ Երբ որ ինքնարար Երևանի քաղաքապետ, նոմեզ բնականաբար երևանցիներիս ուրախացրեց, որովհետև ինքը եկավ Երևան և բերեց իր հետ մեծ աշխատանքային բուրը, ծավալուն աշխատանք գործեր, և իր հետ բերեց նվիրված մարդկանց, բոլորը եկան, հավաքվեցին Գրիգոր Հասլեցյանի շուրջը։ Այս տարիներին Երևանը բարեկարգվում է Հայաստանում կանաչ տարածքներով, կառուցվում են բազմաթիվ հուշարձաններ, շատրվաններ, ուսումնական հաստատություններ, վերանորոգվում են փողոցներ։ Մշակվեց մի մեծ ծրագիր քաղաքի բարեկարգման իմաստով։ Մտադրությունն էր Հասարեցյանը կառուցելու մոտ 100 ջրավազաններ քաղաքում։ Այդ 100-ը չկառուցվեց, բայց մեծամասնությամբ կառուցվեց։ Հիմք դրվեց տասնյակ ջրային ավազանների, որոնցի սկիզբը առաջինը դա Լամպերի գործարանի մոտ լողավազանն էր, երկրորդը դա հաղթանակի կամ այգու միջի ավազանն էր, հետո իջանք ներքև բանն էր, ասենք պապլավոկ կոչեցյալը, և ուղղացեց բոս այգու այդ ամբոս տարածքին ավազաններն էին, հաջորդը գալիս էր Տիգրան մեծ փողոցը, ժամանակ հոկտեմբերյան էր կոչում,
այդ լողավազանը հաշվեր առնում Երևանի բնակլիմայական պայմանները եւ պայմանները ստեղծում բարեկարգ Երևան ստեղծելու վերաբերյալ։ Եվ սկսվեց ուղղակաձև զբոսայգու ամբողջ շինարարությունը, սկսվեց գլխավոր պողոտայի շինարարությունը, գլխավոր պողոտան մեծ դեր կարող էր խաղալ հետան ժամանակ վերածվեր, որտեղ սկսում էր փաստորը Արտամ Ամիգոյանի արձանից և նա թունելներով դուրս էր գալիս Հրազդանի կիրճ։ Մեծ թափ ստացավ նորից ընկերգնում կանաչ տարածքների շինարարությունը, լողավազանների շինարարությունը, շադրվանների շինարարությունը և բարեկարգման այլ խնդիրները, սկսված ենթակառուցվածքներից, ջրամատակարարում և այլն և այլն։ Եվ այս բոլորին զուգան 10 իհարկե խոշոր աշխատանքներ պետք է կատարվեին նաև որ բնակարանային շինարարության խնդիրներ են ցագում, ոչ թե արդեն Երևանը խտացնենք մենք բանանենք, դրա համար արդեն խնդիր դրվեց սկսել շինարարություն, Նորքի մասիվի շինարարությունը։ Եվ շատ կարճ ժամանակում փաստորեն Նորքի մասիվը ինքը եղավ մի հատ փոքրիկ քաղաք Երևանի մեջ, քաղաքի մեջ, բայց արդեն ձևավորվեց Երևան քաղաքը հին Թամանյանի գլխավոր հատակից ձևավորվում էր որպես քաղաքի կենտրոն, 1 միլիոնոց քաղաքի կենտրոն, որ հեռնակալում դա այդպես էր պատկերացվում, իսկ մնացած շրջանները դա փաստորեն շրջապատում էին այդ կենտրոնը, որ պետք է օգտվեին կենտրոնի ծառայություններից, որովհետև յուրաքանչյուր ադմինիստրատիվ շրջանում դուք չեք կառուցի ոչ օպերային թատրոն, ոչ, այսինքն, որ մասշտաբային է և բնորոշումը 1 միլիոնոց քաղաքի։ Հասրատյանի ղեկավարման տարիներին կառուցվել է մոտավորապես 3 միլիոն քառակուսի մետր բնակմակերես։ Նրա գործունեության տարիներին սկսվեց Օղակաձև զբոսայգու ստեղծման, Աբովյան փողոցի բարեկարգման գործընթացը։ Քաղաքագլխի կատարած ամենանշանակալից քայլերից էր Սայատ-Նովայի անվան փողոցի բացումը։ Դա թվում էր թե անիրագործելի գործընթաց է, որովհետև անհրաժեշտ էր քանդել բազմաթիվ տներ, սակայն Հասրատյանը կարողանում էր, թեկուզ մեծ դժվարությամբ, բայց իրականացնել իր գաղափարները և միշտ կարողանում էր բոլոր կողմերի համար ընդունելի լուծում գտնել։ Ինչպես այսօր, նախկինում էլ Երևան քաղաքը պարբերաբար բախվում էր հետևյալ խնդրին՝ քանդել հին Երևանը, Հողաշեն, Հարթատանիք այդ զանգվածը և նրա փոխարեն կառուցել նոր ժամանակակից գեղեցիկ շինություններ։ Բնական է, որ բոլոր այն բնակիչները, ովքեր ապրել էին այդ հին տներում, նրանք դժվարությամբ էին բաժանվում իրենց պապենական օջախներից և անընդհատ ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակներ էր ծագում, և այդ ժամանակ պատմում են, որ 70-ականներին Գրիգոր Հասրատյանը մի զարմանալի դեռևս այդպիսի երևույթ Երևանի պատմության մեջ չէր գրանցել, մի այսպիսի քայլ կատարեց։ Օրերից մի օր, երբ Աբովյանում մարդիկ քայլում էին, զբոսանքի էին դուրս եկել կամ իրենց գործերով էին գնում, հանկարծ նկատեցին, որ Երևան, կներեք, կինո Մոսկվայի դիմացի հրապարակում դրված է մի մեծ ցուցատախտակ, որի վրա փակցված էր նոր Երևանի նախագիծը և նրա դիմաց կանգնած էր քաղաքապետը, կամ ինչպես այն օրերին էին ասում Երևանի քաղկոմի նախագահը, և զրույցի էր բռնվում անցորդների հետ, պատրաստ էր պատասխանել նրանցից յուրաքանչյուրի հարցին, վիճաբանել, քննարկել, մարդիկ հավաքվում էին, զրույցը նույնիսկ շատ կոշտ երանգներ էր ձեռք բերում, ոմանք նույնիսկ շատ բարդ բարերով էին իրենց մտքերն արտահայտում, բայց Հասրատյանը պատրաստ էր ցանկացածի հետ քննարկել, երկխոսել, ասում են նաև, որ հետագա օրերին նա նման նախագծերի պատկերներ փակցնել տվեց, հանձնարարեց փակցնել քաղաքի տարբեր անկյուններում, և այդ քննարկումների մասին օպերատիվ ինֆորմացիա էր ստանում, և հետագայում իրենց նախագծերը ձևավորում էին հենց ժողովրդի մարդկանց արձագանքների հիման վրա։ Այսինքն քաղաքը կառուցվում էր ոչ միայն ճարտարապետների տեսլականով կամ նրանց ցանկությամբ, այլ նախ և առաջ երևանցիների պահանջներին համապատասխան, որովհետև քաղաքը պիտի ծառայեր առաջին հերթին նրանց։ Գրիգոր Հասրատյանի ժամանակ բացվեց Սայատ-Նովա փողոցը։ Հիշում եմ, փողոցի վրա Հասրատյանի պահանջով տնկվեց մրգատու ծառներ, հիլաս, որպեսզի նրանք ծաղկեն և գարնանը ծաղկած ծառեր լինեն, որովհետև մյուս ծառերը գեղեցիկ ծաղիկներ չունեն, որոնք
պտուղ չեն տալիս։ Եվ տնկեց բազմաթիվ վարդեր։ Եվ որ ես մի անգամ ասեցի Գրիգորի, որ այդ վարդերը բնակիչները քաղաքացիները փոկում են, տանում են, ոչինչ։ Նորը կտնկենք, նորը կբարձրանա։ Այսինքն նա մտածում էր, որ իր գործներությամբ, այդպիսի գործներությամբ կվերափոխվի, կվերադարձի իրաքի Երևանցի, այդպես էր արվում իր աշխատանքները, այդպես էր կատարվում այն, ինչ որ ինքը դիկտում էր։ Նրա շնորհիվ քաղաքի սրտում բացվեց շատ կարևոր ու գեղեցիկ այս փողոցը, որն ապահովում է տարանցիկ կապը Մաշտոցի փողոցից դեպի Խանջյան փողոց։ Հետաքրքիր է պատմությունը, թե ինչպես փողոցի բացմանը նախորդող գիշերը Հասրատյանին զանգահարում է Խորհրդային Հայաստանի Կենտկոմի առաջին քարտուղար Զարոբյանը և հայտնում, որ իր Հասրատյանին վարկաբեկող նամակ են ուղարկել Մոսկվա, իբր թե երիտասարդ ազգայնական քաղաքապետը Լերմոնտովի անվան փողոցը դարձրել է Հայաշուղի անունով։ Բավականին մեծ աղմուկ նաև առաջացավ, երբ որ վերակառուցում էր, անժամանակոշում էր 26 կոմիսարների անվան զբոսայգի, այնտեղ ինչու համար սկսվեց այդ այգու վերակառուցումը, որովհետև շրջապատի շենքերը, որ կային, նրանց նկուղները խոնավ էին, այդտեղ ջրի մագարտակը ստորգիրային բավականին բարձր էր, ուրեմն որոշվեց, որպեսզի այդտեղ կտնեն պոմպ, այդ պոմպերը ջուրը քաշում են վերև, այդ բնակարանները, այդ շենքերը չորանում են դրանց նկուղները, և այն ուղիները, որտեղ մարդիկ զբոսնում են զբոսայգում, դրանք վերածվեցին ջրատար կանալների, և անվանվեց Երևանյան Վենետիկ հասկացողության։ Եվ անմիջապես Իզվեստիա թերթում հրատարակվեց մի հատ հոդված, որ այսպիսի անօրինականություն են թույլ տալիս, բան և այլն և այլն։ Երբ որ հետո եկան Պրավդա թերթից ուսումնասիրեցին, տեսան սա ինչ է, մի հատ չտեսնված հոդված գրեցին, որ այսպիսի լավ աշխատանք են կատարվում, այդ խնդիրը փակվեց։ Հասկանեք, ինչ եմ ուզում ասել, միշտ չէ, որ կան մարդիկ, որոնք որ բաց սրտով կամ նախանձից կամ տեղիդության պատճառով երբեմն արդարություններ են թույլ տալիս, որը խանգարում է գործընթացին։ Բայց Հասրատյանը այն մարդն էր, որ ասում էլի, նա համոզված էր իրեն գործնեության մեջ, շրջապատված էր լուրջ մասնագետներով և ոչ թե ինքն էր ցգտում այդ մասնագետներին իրեն շուրջը հավաքելու, մասնագետներն էին մեծ ցանկությամբ ուզում շրջապատել Հասրատյանը և կիսել իրենց կարծիքները, մեծ քննարկումներ էին տեղ ունենում ուզած շինարարության նկատմամբ։ Հասրատյանի կատարած աշխատանքներից անչափ կարևոր նշանակություն ունի Մետրոպոլիտենի ստորգետնյա ուղիների նախագծումն ու շինարարությունը։ Մետրոպոլիտենի կառուցման մեջ անուրանալի է քաղաքապետ Հասրատյանի դերը։ Հասրատյանը սիրում էր կրկնել, որ եթե հարմար առիթն ինքնուրույն չի ներկայանում, ապա պետք է հնարամիտ լինել ու ստեղծել այն։ Լսելով այն մասին, որ աշխատանքային այցով Թբիլիսի է մեկնելու Խորհրդային Միության տրանսպորտի փոխնախարարը, քաղաքապետը դիմում է մինիստրների խորհրդի նախագահ Անտոն Քոչինյանին, առաջարկելով ռուս պաշտոնյային հրավիրել նաև Երևան։ Երբ նա գալիս է Երևան, Հասրատյանն ամեն ինչ նախապատրաստած է լինում, որպեսզի զբոսանքը վերացի տառապանքի։ Հասրատյանը նախատեսել էր ռուս պաշտոնյայի համար այնպիսի մի անակնկալ, որ նա հավանաբար երբեք չպետք է մոռանա, որովհետև այդ ուղևորությունը վերածվեց մեծագույն չարչարանքի։ Հասրատյանի հանձնարարությամբ այդ ավտոտեսությունները Երևանում արհեստական խցանումներ էին նախատեսել, և երթուղին այնպես էր կազմակերպված, որ պաշտոնյայի մեքենան, ուղեկցող մեքենաները պիտի անցնեին հատկապես այդ խցանումների հատվածներով։ Դրա հետ մեկտեղ Երևանում անցնող երկաթուղու վրա կազմակերպել էին այնպես, որ անցնելու պահին իջեցվեն ուղեփակոցները, այսինքն ստեղծեն այնպիսի մի տպավորություն, որ Երևանում շատ բարդ երթևեկություն է, ամենուր խցանումներ են, և այլևս հնարավոր չէ այդ իրավիճակը կարգավորել։ Օրն ավարտվեց նրանով, որ փոխնախարարը Քոչինյանին այցելեց, և արդեն չսպասելով, որ իրենք առաջարկեն, հենց ինքը ասեց, որ սա ինչ է, այս ինչ է կատարվում ձեր Երևանում, այստեղ պետք է շատ արագ մետրոպոլիտեն կառուցել, որովհետև այսպես շարունակվել չի կարող, իսկ հետագա մետրոյի կառուցման ընթացքը արդեն մեզ հայտնի է, որով և բավարարվեցին երևանցիները և առավել ևս
Հասրացյանը։ Շինարական աշխատանքները սկսվեցին 71 թվականին Երևանի մետրոպոլիտենի շինարարությունը։ Նոր դա երեք հիմնական ուղություններ են, մեկ ուղությունը այն է, ինչ որ այսօր գոյություն ունի, բայց կիսատ է իհարկե, այդ ուղությունը պետք է շարունակվի աջապնյակով, նա պետք է բարձրանալ հազնի միջև Դավիթաշեն։ Երկրորդ ուղությունը սկսում էր Սի կոմբինատ տրանսպորտային հանգուցից, գալիս էր Փխալ կորդայով, նա պետք է բարձրանալ դեպի Բարեկամության հրապարակ, շարունակությունը դեպի Կոմիտասի փողոց լավնի, և երրորդ ուղությունը Հարավարևմտյան թաղամասից քաղաքի կենտրոնով բարձրանալ դեպի Նորքի մասին։ Եվ այդ երեք ուղությունները քաղաքի կենտրոնում հատվում են, որ արդեն մի կայարանից մյուս կայարան անցնելու ուղությունները փոխելու անհրաժեշտություն կար։ Այնպես որ ինչ եմ ասում, մարդու հեռանգարային մտածելակերպը, եթե 80-ական թվականներին արդեն պատկերացնում են ինչ կարող է լինի Երևանը, եւ 80-ական թվականներին արդեն մենք հասանք 1,250,000 արժեքին, երբեք մենք պետք է չմտածենք, որ այսօրվա օրով արդեն ամեն ինչ վերջանում է, եւ մենք չպետք է ունենանք արդեն մետրոպոլիտենի շարունակություն, որը անհրաժեշտ է հասարակական տրանսպորտը զարգացնելու համար, որովհետեւ մենք զերծ մնանք այն խցանումներից, որ այսօր գոյություն ունի Երևան քաղաքը։ Նրա նախաձեռնությամբ էր, որ այդ տարիներին սկսվեց, հիշենք, Երևան մայրաքաղաքի Երևանի Երևան տոնակատարությունների շարքը 1968 թվականին 2750-ամյակից սկսած այդ տոնակատարությունների շարքը։ Նրա անմիջական նախաձեռնությամբ, հովանավորությամբ, պետք է ասել, եւ ղեկավարությամբ իրագործվեց Սարդարաբադ համալիրի շինարարությունը, որ ավարտին հասվեց նորից 1968 թվականին։ Այդ տարիների նույնպես նրա նախաձեռնությամբ թանգարանում մեծականակ նմուշներ հավաքագրվեցին եւ ճարտարապետական նախագծման կառուցապատման գործում զգալի աշխատանք ծավալվեց։ Պետք է նշեմ, որ նրա անմիջական նախաձեռնությամբ իրագործվեց նաև Զվարթնոց օտակայանի, այդ ժամանակ Հրազդան ստադիոնի շինարարությունը, որ ավարտին հասցվեց հենց նրա ուրով։ Գրիգոր Հասրատյանը որքան քաղաքաշինարար, այնքան էլ հռետոր էր, արտիստիկ, հարուստ բառապաշարով և հարգանք ներշնչող արտաքինով։ Հասրատյանն ուներ ղեկավարման իր ինքնատիպ գործելակերպը, որով կարողանում էր իր շուրջը հավաքել շնորհալի մարդկանց։ Որպես քաղաքապետ, իր շուրջն էր համախմբում տաղանդավոր ճարտարապետներին, շինարարներին և լավագույն արվեստագետներին։ Արվեստի մեծ սիրահար էր, նա իրեն շրջապատել էր արվեստագետներով, նկարիչներով, շատ էր սիրում մանուկներին, և այդ կապակցությամբ Հենրիկ Իգիցյանի պահանջով, որտեղ ինքը Հենրիկ Իգիցյանին էլ էր ճանաչում, որտեղ աշխատել էին միասին Երևան նախագծ ինստիտուտում, երբ որ ինքը աշխատում էր այնտեղ, ստեղծեց Երևանում մանկական էսթետիկայի կենտրոն, որ այսօր կոչվում է Հենրիկ Իգիցյանի անունով։ Այդ կենտրոնը բավականին մեծ համբավ ուներ և այսօր էլ շարունակում են ունենալ, և որը հանդիսանում է ըստիս, ոնց կմտածեր Գրիգորի Հասրատյանը, մանուկների էսթետիկ դաստիարակության կենտրոնը, այդպես կպատկերացրեր ինքը։ Հասրատյանի կարևորագույն առանձնահատկություններից մեկը նրա ամենօրյա կապներ մշակութային գործիչների հետ, մի բան, որ մենք ցավոք շատ հազվադեպ ենք տեսնում մեր պաշտոնյաների մոտ, ամենօրյա շփում, ամենօրյա խորհրդատվություն, նրանց հետ ծանոթությունների իշխ քաղաքի օգտագործելու կարողություն, և ահա այդպիսի շփումներից մեկն էլ առնչվում է մեր սիրելի բանաստեղծի Պարուս Ծևակի հետ։ Հավանաբար քչերը գիտեն, որ Պարուս Ծևակի միակ և վերջին ավտոմեքենան, Վոլգամատուշի ավտոմեքենան նա ստացել է Հասրատյանի շնորհիվ։ Այդ պատմությունը Սարգիս Մուրադյանն էր պատմում, երջանկահի հիշատակ, առիթ եղավ նրա մահից մի քանի շաբաթ առաջ հանդիպել և ձայնագրել Մուրադյանին,
Եվ Մուրադյանի պատմությունը այսպիսին էր։ Նա ասում էր, որ պարոն Սևակը շատ էր նեղվում մեքենայի բացակայությունից, որովհետև անընդհատ ստիպված էր լինում սրան նրան խնդրել, իսկ դա միշտ չի, որ դրական ավարտ էր ունենում, և այսպես մի օր հավաքներից մեկի ժամանակ նա կրկին խոսում է թեմայով, ասում է, որ իր համար շատ դժվար է անընդհատ Երևանից չանաղջի գնալ գալը, որովհետև տրանսպորտային խնդիր կար, իսկ 70 թվականին, ինչպես հայտնի է, Հայաստանում անձնական օգտագործման մեքենաների թիվն այնքան մեծ չէր, և դա իսկապես դեռևս դիտվում էր շքեղություն, ոչ թե փոխադրամիջոց։ Ու հենց այդ պահին Մուրադյանը Սևակին առաջարկում է այդ խնդրով դիմել Երևանի քաղաքապետին։ Հենց ինքն էլ հեռախոսը վերցնում է, զանգում է Գրիգոր Հասրացյանին և ասում է, կարելի է, որ ես Սուր Սևակը քեզ այցի գամ։ Հասրացյանը սիրով պատրաստականությամբ ասում է, որ հենց հիմա կարող եք գալ։ Բանաստեղծում նկարիչը գնում է նրա առանձնասենյակ և ներկայացնում է խնդիրը։ Ու Հասրացյանը նրանց պատասխանում է, որ այդ պահին Երևան քաղաքում նույնիսկ մեկ ավտոմեքենա վաճառքի համար նախատեսված գոյություն չունի։ Կա ընդամենը մի Վոլգա մեքենա, որը նախատեսված է վիճակախաղի համար, բայց անմիջապես կարգադրում է մեքենան հանել խաղարկությունից, հետագայում մեկ այլ մեքենա է փոխարինելու պայմանով, և Սևակին ասում է, որ կարող ես գնալ և ստանալ այդ մեքենան։ Այնքան անսպասելի էր նման լուծումը պարոն Սևակի համար, որ նա վերջին պահին հանկարծ պարզում է, որ ինքը նույնիսկ գումար չունի այդ մեքենան գնելու համար, և շատ արագ ընկերներից պարտքով գումարը վերցնում մեքենան ձեռք բերելու համար։ Ասելիքս այն է, որ Հասրացյանը հասկանում էր, որ մեծ մտավորականներն էլ սովորական մահկանացուներ են, ովքեր ունեն իրենց կենցաղային խնդիրները, հոգսերը, և նրանցից բարձր մշակույթ պահանջելուց առաջ, նախ և առաջ պետք է հոգալ նրանց ամենօրյա խնդիրները և նոր մեծ պահանջներ ներկայացնել։ Ճարտարապետությունը մարդու դաստիարակության միջոց է, ասում էր Գրիգոր Հասրացյանը, և շարունակում. «Այո, դա այդպես է. Մարդն անշուշտ առաջին գործոնն է շինարարության մեջ. ոչ թե ինչ ենք կառուցում, այլ ում համար ենք կառուցում. Նրա հոգևոր աշխարը, նրա վաղվա օրը, ահա թե ամեն ինչից առաջ ինչ պիտի հոգանք մենք»։ Գրիգոր Հասրացյանը նվիրված էր քաղաքին անմնացորդ, սիրում էր Երևանը և ապրում դրանով։ Քաղաքի ամեն մի անկյուն, ամեն մի պուրակ, թուփ, քար նա ճանաչում էր», գրում է նշանավոր ճարտարապետ Ջիմ Թորոսյանը։ Ռուս նշանավոր արձակագիր Անդրեյ Բիտովը հիացած էր Հասրացյանական տաղանդով և նրան բնութագրում էր այսպես. «Անբասիրությունը նրա միակ թուլությունն էր»։ Մեծ քանակությամբ մշակութային օբյեկտներ, յուրաքանչյուր համայնքում կառուցվեցին կինոթատրոններ, այսինքն զարգանում էր մշակույթը, և այդ պարագայում չէր կարող պատահի մարդը, եթե չունի այդ համոզմունքը և բանը, այդքան ներդրում կատարի, թեկուզ և ոչ թե ֆինանսական էր նա ներդրում կատարում, հոգեկան իրեն ամբողջ էմոցիաները նա գիշերցերեք աշխատում էր ազգությամբ։ Եվ մենք ունեցանք իրոք այդպիսի մայրաքաղաք։ Ամբողջ Հրազդանի կիրճը վերակառուցվեց, Հրազդանի կիրճում տասալ լճակներ կառուցվեցին, այսինքն չնայած այնտեղ ջուր հոսում էր բան, բայց մարդիկ, երևանյան լիճը կառուցվեց, ոչ պետք է դառնար համակարգային նշանակության այնտեղ հանգստի վայր, նա այգի լիճ, որտեղ մարդիկ կարող են լողանալ, կարող են բան անել և այլն։ Այսինքն այսպիսի մեծ հեռանգարային ծրագրերով էին բան անում։ Յուրաքանչյուր ճարտարապետ և յուրաքանչյուր մարդ միշտ սխտում է ունենալ իրեն երազանքի քաղաքը, որտեղ քաղաքները դրանք հազարամյակների պատմություն ունեն։ Հասրացյանն էլ ուներ այդ զգացմունքը, հասկանում ես, ապագայի իրեն քաղաքը տեսնելու։ Իհարկե չասերես լրիվ տեսնել, բայց իրեն այդ զգացողությունը, մտածելակերպը, շատ-շատ բաներ, թեմաներ փաստորեն իրականություն դարձան, և ինքը և ցկտում էր, և միևնույն ժամանակ շատ հարցերում բավարարված էր զգում, որ իրականանում է, տեսնում է այն ինչին, որ նա ցկտում է։ Երբ մենք անցնում ենք Անի հյուրանոցի, Ալեքսանդր Սպենդիարյանի կամ Երվանդ Քոչարի թանգարանների, ժամանակակից արվեստի թանգարանի կամ Կարապի լճի մոտով, զբոսնում ենք Օղակաձև այգում կամ Երթևեկում մետրոյով և Սայատնովա փողոցով, արժե հիշենք, որ այս բոլորը հիմնվել են Գրիգոր Հասրացյանի օրոք և նրա ջանքերով։ Այնուհանդերձ, խորհրդային իշխանություններին դուր չէր գալիս նրա սկզբունքայնությունն ու անհատականությունը,
դա չներվեց Հասրատյանին, և 1975 թվականին նա քաղաքապետի պաշտոնից տեղափոխվեց Խորհրդային Հայաստանի Կաթնեղենի Մսեղենի Արդյունաբերության նախարարի տեղակալի պաշտոնին, իսկ 1979-ին նշանակվեց հուշարձանների պահպանության վարչության պետ։ Այս վարչությունում էլ նա իրեն հատուկ եռանդով կազմակերպչական կարգի նորամուծությունները իրականացրեց։ Հուշարձանների վերականգնման նախագծային խումբը համալրեց համապատասխան մասնագետներով և վարչությանը օժտեց նախագծային ինստիտուտի կարգավիճակով։ Նրա գործունեության տարիներին մասնակի կամ ամբողջապես վերականգնվեցին 10-ից ավելի եկեղեցիներ։ Գրիգոր Հասրատյանը եղել է Հայաստանի ազգագրության թանգարանի և Սարդարապատի համալիրի տնօրենը, եղել է Խորհրդային Հայաստանի Գերագույն Խորհրդի պատգամավոր։ ...1998 թվականին Գրիգոր Հասրատյանին շնորվեց Երևանի պատվավոր քաղաքացի կոչումը։ Իր պաշտելի քաղաքի պատվավոր քաղաքացու կոչումը նրա համար ամենաբարձրագույն պարգևն էր։ Քաղաքապետը պետք է հետ կտրոնի քաղաքաշինության բնագավառում հատկապես։ Ես հիշում եմ, ինչպես էր Գրիգոր Իվանչը մտահոգված քաղաքի արտաքին տեսքով, այսօր էլ են մտահոգված քաղաքի արտաքին տեսքով, այսօր էլ են մաքրուբ քաղաքը, բայց քաղաքի արտաքին տեսքը մոնումենտալ կառույցներով, մեծ վրձնով, մեծ հալվածով իրականացնող ազնվորություն էր Գրիգոր Իվանչը։ Մեր ժամանակներում շատերը ցգտում են զբաղեցնել ուրիշի պատվանդանը։ Հասրատյանը կանգնած էր իրեն պատվանդանի վրա, որ իրեն հասել էր իրեն ապրած կյանքով և իրեն արարելով քաղաքի և երկրի նկատմամբ։ Նա մի արդարադրություն էր ասում, մարդը մեծ է, եթե նա տիրապետում է իրեն ժողովրդի հատկանիշներին, սա իրեն խոսքերն են, և նա իրոք մեր ժողովրդի արժանի զավակն էր, մի մասնիկն էր։ Գրիգոր Հասրատյանը վաղճանվեց 2001 թվականին, սակայն նա կենդանի է այն մեծամեծ գործերի մեջ, որոնցում իր կյանքը, եռանդը, սիրտը և միտքը դրեց, և որոնք կմնան հավերժ, քանի որ հայոց հնագույն մայրաքաղաքն է հավերժական։ Պարզ որոշակի ուզում եմ ասել, որ մարդու գնահատելու կամ նրա արժանիքները չափելու ամենամեծ չափանիշը նրա հոգու մերջ եղած բարիության քանակն է։